ավելի վաղ հայտարարել էիք, որ մտավախություն ունեք օլիգարխ Սամվել Կարապետյանը մինչև տարվա վերջ դառնա բոմժ։ Օրերս Սամվել Կարապետյանը Ֆակտոր TV լրագրողին ասաց, որ չի պատրաստվում պատասխանել նրա հարցերին, որովհետև կարծում է դուք նրա հետ փայ եք մտել, որովհետև ասում է ամեն անգամ ձեր հարցերին պատասխանելով վարչապետը ինձ դատի է տալիս և մեծ գումարներ կրում։ Ինչպես հասկանալ նաև այս հայտարարությունները, արդյոք կարող ենք ենթադրել, որ պարզունակ ստեր է ասում Սամվել Կարապետյանը և վախենում դատարանում դրա պատասխանատվությունը կրել։ Ի դեպ ասեմ, որ եւս մի դատական հայց եմ ներկայացնելու, հեղինակը կամ կուսակցությունն էր, կամ ով, եթե անձն է անձը, որովհետև երեկվա Արմենիա հեռուստաընկերության տված հարցազրույցից հետո նրանք հայտարարել են, որ ես հաստատել եմ, որ 300,000 ադրբեջանցի է վերադառնալու կամ գալու բնակեցնելու Հայաստան։ Ես այդ կապակցությամբ երրորդ հայցը կներկայացնեմ եւ կարծում եմ այս անգամ արդեն գործ ունենք հրապարակային հարցազրույցի հետ, առավել եւս ակնհայտ է, որ երրորդ ներողությունը պետք է խնդրի Սամվել Կարապետյանը։ Եթե նա արդեն սկսել է անհանգստանալ դատական հայցագնի վերաբերյալ, նշանակում է իր բանի հարստության չափերի մասին լուրերը խիստ չափազանցված են։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։